Իրա ինչ գործն է Հայաստան, այդ Հայաստանի ղեկավարությունը կարա որոշի իր երկրի տարածքում ինքը որ երկրի հետ ռազմաքաղաքական համագործակցություն ծավալի։ Ինը էլ ասում է թող ռուսները ստեղից գնան, մենք Հայաստանին կօգնենք։ Հələ մտ ասա տենակ դու ոնց կօգնես։ Օգնող ես դու ինքը քեզ օգնի։ Հիշում ենք ֆրանսիական հետ այդ մարդ պահի որ կնիկդ մեկ-մեկ ասենք ակտիվանում է կարողանա դու քո անվտանգությունը չես կարող ապահովես, դու Ֆրանսիայից դե Հայաստանի անվտանգությունը ոնց պիտի։ Մտ ուզում եմ հասկանամ, ասենք ենթադրենք իր ասած իրականություն է դառնում, ռուսական ռազմաբազան ստեղից հեռացվում է, սահմանապահ զորքերը հեռացվում են։ Թուրքիան էլ հարձակվում է Հայաստանի վրա։ Կարա չէ՞ Թուրքիան հարձակվի թեկուզ Եվրոպական միության հետ գործընկերություն ծավալող երկրի վրա։ Թուրքիան այս պահին հարձակվել է Եվրամիության անդամ երկրի վրա, Կիպրոսի վրա։ Կարա չէ՞ հարձակվի նաև Հայաստանի վրա։ Մատ ես ուզում եմ իմանամ Մակրոնը իր պալատում նստած Փարիզում ոնց է օգնելու Հայաստանը, եթե ոչ ստեղ զորք ունի, ոչ ստեղ զենք ունի, ոչ ստեղ Թուրքիայի վրա ազդեցության որևէ ձև ունի։ Ոնց, ասենք, Հայաստանին ինչով պիտի իր օգնությունը ոնց պիտի դա, մենք աջակցում ենք Հայաստան, ոնց ես աջակցում, ինչ ես անում, որ աջակցում ես։